Três. Pra cá. Um, dois. Բրազիլիայի Դաշնային Հանրապետության հրշեշտ ծառայության 6 փրկարարը ժամանել Երևան։ Նրանք 26 հայաստանցի փրկարարների հետ անցան կացնում երկշաբաթյա դասընթաց, ինչպես առաջին օգնություն ցուցաբերել ավտոմեքենաների վթարների ստուժածներին։ Prende bem as pernas, que o objetivo é tirar uma foto com ele, imobilizado em pé. A condição que eles têm é excelente, é muito boa. E nós queremos estar contribuindo ainda mais para que isso possa se evoluir da melhor forma possível. Այս փրկարարները շատ լավ վիճակի մեջ են, շատ մեծ փարիգամեցություն ունին ծառայելու օգտակարելու։ Մեր նպատակը մեր գիտելիքներ իրենց փոխանցելով նպաստել է իրենց միսիայի լավ կատարման։ Good. Very good. Սա բրազիլիացի մասնագետների Հայաստանում այս տարի անցկացվող երրորդ դասընթացն է և կշարունակվի նաև հաջորդ տարի։ The most beautiful firefighter in Brazil. Really? What's your name? Agrippino. Agrippino? Agrippino. Հերթական վարժանքից հետո երկու երկրների փրկարարները միասին լուսանկարվեցին։ Լավ հիշողություն է, ասում էին։ Come on. Pega a bandeira aí, Renan. Prochaga o pedregaço, mano. Brasiliացի մասնագետները Հայաստանում կլինեն մինչև այս շաբաթվա վերջ։ Yes.